դրանով յոլա ենք գնալու, փողը հա գնացել, որ անցուդարձ չի կարող, չեն կարողանում անել։ Չի գալիս փողը, որ անցուդարձ գնալ։ Այս քանի վախտն է։ Ես ասես գնաց աշխատեք մինչև Չի ասում, չեմ ասում։ Քեզ ոչ ոք չի գա այս մի օրվա համար դու գանի։ Չի գա, չի գա։ Ինչ պատասխանեցին։ Ինչ պատասխանեցին։ Դեռ լիովին պատասխան։ Հապի մեջ Դեռ լիովին պատասխան չտվեցին։ Գնացեք ձեր խանութները բացեք, աշխատեք, սակայն միայն ներսում, բայց մենք մեր չափի մեջ ենք, մինչև իրանք իրենց պատասխանը մեզ հայտնեն։ Մեզ ոչ մեկ թող չմոտենա, մենք չափի մեջ մեր առևտուրը կանենք։ Ոչ մեկի չենք խանգարի, անցումներին բոլոր անցակետերը ազատ կթողնենք, մենք մեր խանութի վիտրաժը, միայն վիտրաժը մենք այսօր կօգտագործենք մինչև պատասխան տան։ Իսկ եթե պատասխանը բացասական լինի, ոչ մեր իրանց ասելով, ոչ քաղաքացու, իրանք ասում են ամեն ինչ արվում է քաղաքացու օգտի համար, սակայն մինչև հիմա ոչ մի օգտի համար ոչինչ չեն արել, բացի վնասից։ Մինչև վաղը մենք կսպասենք, եթե մեր օգտի համար ոչինչ չասեցին, իհարկե մենք չենք ուզում ընդարձակվենք եւ այլ եւ այլ, մենք մեր չափի մեջ ենք պահանջում։ Եթե իրանք մեր օգտի համար չանեն ոչինչ, 30 սանտիմետր չթողնեն, մենք մեր վիտրաժը ցուցադրենք, որովհետեւ ընդամենը 4 քառակուսյանոց խանութներ է, անհնար է ոչինչ անել։ Մենք արդեն կբարձրանանք վաղը կամ մյուս օրը, թե այսօր 50 հոգի ենք, վաղը մյուս օրը կլինենք 150, 200 հոգի, կգնանք ուղիղ կառավարության շենքի մոտ։ Դուք անձամբ ում հետ խոսեցիք։ Անձամբ վարչության պետի տեղակալի պարոն Հունանյանի հետ, որը լիարժեք ոչ մի բան չասեց, այսինքն իմ վերահսկողության տակ ես չեմ կարող հիմա ոչինչ Ես կոնկրետ խնդրեցի, ասել։ ասեցի, Հա։ գոնե այսօր մի թեթև շարվենք, ասեց, շարվեք թեթևի մեջ։ Վաղը մենք ձեզ Մենք չենք էլ ուզում ընդարձակվենք։ Էդ էլ ես խնդրեցի։ Այսքան բան։ Եթե իրանք ասում են, որ Շինգավիթի տարածքից բողոքներ ա եկել, որ ժողովուրդը չի կարողանում անցուդարձ անի, այդ նույն ժողովուրդը չի կարա անցուդարձ անի, եթե մենք մեր հոսանքները անջատենք։ Քաղաքապետարանը լույսի փող չի տալիս, քաղաքապետարանը չի տալի։ Ամիսը 12,000 լույսի փող եմ մուծում, որը պետք է մուծի թաղապետարանը, անցում է։ Ես եմ մուծում, նա է մուծում, նա է մուծում։ Իսկ այդ ժողովուրդը, որ մաքուր անցուդարձ անելով գնում գալիս է, դա ոչ թաղապետարանի շնորհքն է, ոչ էլ քաղաքապետարանի շնորհքն է, դա մեր շնորհքն է։ Եթե բողոք է գնում, որ ինչ որ անցուդարձ չեն կարողանում անել, այդ նույն ժողովուրդը թող իմանա, որ այդ անցուդարձը մեր շնորհիվ է լինում, որ մետրոն այսօր աշխատում է։ Շատ կներեք, մեզանոց էր, մեզանոց, մետրո մարդ չէր մտնում, մեր շնորհիվ մաքրվեց, անվտանգությանը գումարը տալիս ենք, մաքրությանը գումարը տալիս ենք, լույսը տալիս ենք, էլ ինչ են ուզում։ Իրանց պետական 30 սանտիմետրանոց վիտրաժի համար ինչ են ուզում, ուզում են դրսի վաճառքի համար գումար վճարենք, դա է իրանց ուզածը։ Էլի վիճակը չեն։ Էլի վիճակը չեն։ Մի քիչ էլ իրանց